Արդյոք սիրելի հայրենակիցներ, հույսում եմ լավ եք։ Այսօր երևի վերնագրից կռահում եք, ես եթե մտեվոշ թե կորոնավիրուսի մասին խոսելու, այլ այսօրերին շատ քննարկվող թավիշի և իշխանության թավշա գործելակերպի վերաբերյալ շատ կարևոր հարց է իրականում սա և գաղափարական հարց է և ես ուզում եմ, որ մենք այս թեման քննարկենք։ Շատերը իշխանությանը և ինձ ամենամեծը մեղադրում են թավշյա գործելակերպ ունենալու մեջ և խոսքը վերաբերվում է նրան, որ պետական կառավարման համակարգում հին կադրերը, որոնք կոռումպացված իշխանության տարիներին երկար ժամանակ գործունեություն են ծավալել, հեղափոխությունից հետո նրանք շարունակել են գործել և շատերը միջև հիմա շարունակում են գործել և դրա հետևանքները մենք տեսնում ենք, որ ամեն ինչ հենց այդպես է, ոչ մի կասկած չկա, բայց ես ուզում եմ, որ մենք հասկանանք, թե ինչու է այդպես, որովհետև պատահականը, որ այդպես ինչ-որ կոնսպիրատիվ պատճառներով է, որ այդպես է, թե այնուամենայնիվ ամեն ինչ հենց այդպես էլ պետք է լիներ։ Թույլ տվեք ասել, որ ամեն ինչ հենց այդպես էլ պետք է լիներ, որովհետև դա մեր գաղափարախոսությունն էր, ի վերջո, ովքեր մեզ մեղադրում են թավշյա լինելու մեջ, մոռանում ենք, որ մենք Հայաստանում իրականացրել ենք ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխություն և իրար հետ ենք իրականացրել և այդ հեղափոխություն անվանել ենք սիրո և համերաշխության հեղափոխություն և այդ հեղափոխության համատեքստում ասել ենք, որ վենդետաներ չեն լինելու և այդ ժամանակաշրջանը շատ լուրջ փորձություն եղել մեզ համար պարզելու համար, թե ինչքանով ենք մենք ընդամենը բարեր ասում և ինչքանով ենք հավատում մեր ասած բարերին։ Ըստ էության այո, թավիշը և վենդետայի բացակայությունը մեր գաղափարախոսությունն է եղել և մեր գաղափարախոսությունը շարունակում է մնալ և այդպիսի գաղափարախոսությամբ երկիրը կառավարելու մանդատ մենք ստացել ենք ժողովրդից և այդ պարագայում բնական հարց է առաջանում, եթե հեղափոխությունից հետո այդ կադրային ջարդը պիտի չլիներ, հիշեցնեմ, որ նաև դա եղել մեր խոստումը, որ կադրային ջարդ մենք չենք անելու, այդ դեպքում ինչ իմաստ ունի հեղափոխությունը կամ ինչ արդյունքներ պիտի բերեր հեղափոխությունը։ Ես մի քանի օր առաջ ազգային ժողովի ամբիոնից առիթ ունեցա մի թեթև այս թեմային անդրադառնալ, բայց մեր ընկալումը հետևյալն է, որ հեղափոխությունը, ինչպես այն ժամանակ էմոցիոնալ առումով ստեղծեց հնարավորություն մարդկանց փոխվելու համար, այնպես էլ իր հետագա գործունեության, իր հետագա ներկայությամբ պետք է ստեղծվի հնարավորություն մարդկանց փոխվելու համար։ Եվ այդ հնարավորությունը բաց պիտի լինի բոլորի համար։ Իմ ընկալումը եղել է այն, որ հեղափոխությունը այո շանս է յուրաքանչյուր քաղաքացու համար, բոլորիս համար, որ մենք փոխվենք դեպի լավը, բոլորս առանց բացառության։ Եվ էլի այդ թվում այո, այդ թվում բազմաթիվ կամ բոլոր կամ գրեթե բոլոր պետական պաշտոնյաների համար, ովքեր իրենք իրենցով կոռուպցիայի սիմվոլ չեն եղել և հեղափոխությունից հետո այո այդ շանսը ստեղծվել է բոլորի համար և ես ասել եմ, որ բոլորը պետք է ունենան շանս նոր Հայաստանում ապրելու, նոր Հայաստանի նոր քաղաքացի դառնալու համար։ Եվ բնականաբար այս համատեքստում հարց պիտի հնչեր, թե այդ ինչ միամտություն է, այդ ինչպես պիտի պետական կառավարման կոռումպացված համակարգում երկար տարիներ գործած մարդիկ փոխվեն, ինչքանով է դա իրատեսական, ինչքանով է դա այնպիսի նպատակ, որը կարող է իրագործելի լինի։
Շատերը դա բնականաբար կհամարեն հորրետեսական վերաբերմունք կցուցաբերեն, շատերը կհամարեն անիրատեսական նպատակ եւ համարում են եւ այդ ընդ որում կունենան բազմաթիվ փաստեր այդ անիրատեսականությունը հիմնավորելու համար։ Բայց իմ հարցը էլի նույնն է, այդ ինչպես պատահեց, եթե դա հնարավոր չէ ընդհանրապես։ Ընդհանրապես հնարավոր չէ։ Այդ ինչպես պատահեց, որ երկար տարիներ ընտրակաշարք վերցնող եւ լրող քաղաքացին մեկ էլ փոխվեց։ Դա տեղի է ունեցել բոլորիս աչքի առաջ եւ հետեւաբար այդ շանսը պետք է պահպանվեր նաեւ մյուսների համար։ Եվ բնականաբար այս ընթացքում եղել են մարդիկ, եւ ես տեսնում եմ, որ կան մարդիկ, որոնք այդ շանսից օգտվել են, եւ կան մարդիկ, ովքեր այդ շանսը չարաշահել են։ Եվ բնականաբար այն մարդիկ, ովքեր այդ շանսից օգտվել են, պետք է վայելեն իրենց որոշումը, իսկ այն մարդիկ, ովքեր չարաշահել են, իհարկե պետք է դուրս նետվեն պետական կառավարման համակարգից։ Եվ թերևս հիմա այդպիսի ժամանակներ են, որ այդ շանսը չարաշահած կամ այդ շանսից չօգտված մարդիկ, այո, պետք է դուրս նետվեն պետական կառավարման համակարգից։ Եվ գիտեք, բայց ընդհանուր առմամբ կարծում եմ, սա պատեհ առիթ է ասելու, որ իրականում այն, ինչ տեղի ունեցավ 2018 թվականի այս օրերին, այսօր ամսի քանիսն է, 19-ը, ամենապիկին էինք 2018 թվականի այս օրերին, ինչ-որ առումով էմոցիոնալ դրսևորում էր, իրական հեղափոխությունը հիմա է։ Իրական հեղափոխությունը այդ թեկուզ այս ճգնաժամային օրերին է տեղի ունենում, որովհետև հիմա է պատասխան են հարցի, թե մենք ինչքանով ենք պատրաստ փոխվել, ինչքանով ենք փոխվել որպես հասարակություն, մեզնից յուրաքանչյուրը ինչքանով է փոխվել որպես անհատ, որպես քաղաքացի, ինչքանով է փոխվել իրականության նրա ընկալումը։ Եվ ես ձեզ գիտեք, մի բան ասեմ, ես արդեն 2 տարին է լրանում, որ ես Հայաստանի Հանրապետության վարչապետ եմ, եւ ես ասեմ, գիտեք, սովորաբար ընդունված է մարդկանց բաժանել հեղափոխականների եւ հակահեղափոխականների։ Այդ բաժանումը իհարկե շատ պայմանական է, բայց ես կարող եմ ասել, որ իմ ամենամեծ զարմանքը հետեւյալն է։ Ես զարմացած եմ, թե մաֆիոզ մտածողություն ինչքան խորն է նստած մեր մեջ։ Անկախ նրանից, բազմաթիվ հեղափոխականներին, որ հակահեղափոխականների մեջ նստած է, այդ պարզա, բայց հակահեղափոխականների մեջ նստած է, այդ պարզա, բայց նաև իրենց հեղափոխական համարող բազմաթիվ մարդկանց մեջ մաֆիոզ մտածելակերպը արմատացած է։ Ցավոք սրտի, սա բազմաթիվ ամենատարբեր մարդկանց, քաղաքացիների հետ, սա շփման արդյունքում իմ ունեցած ամենատխուր եզրակացությունն է, որ մաֆիոզ մտածողությունը մեր իրականության մեջ շատ խոր արմատ ունի։ Գիտեք, որ նա մաֆիոզ մտածողությունը ինչ նկատի ունեմ։ Նկատի ունեմ կիսելու Հայաստանը, պայմանականորեն ասեմ, Հայաստանը կիսելու այդ մղումը։ Հայաստանը ինչ-որ մի կտոր, ազդեցության ինչ-որ ոլորտ, եկամտի ինչ-որ մի հատված, այսինքն անընդհատ այդ մրցավազքը, անընդհատ այդ առաջարկը երկնքում օդում կախված է, իսկ երբ ենք ի վերջո բաժանելու։ Եվ 2 տարվա իմ վարչապետության ամենամեծ արդյունքը, ձեռքբերումը ես համարում եմ այն, որ ոչ մի վարկյան չեմ տրվել կիսելու այդ տրամաբանությանը, ոչ մի վարկյան չեմ մտել կիսելու այդ տրամաբանության մեջ։ Եվ քանի որ չկա կիսման պրոցես, հասկանում եք, հասունանում է դժգոհություն, որովհետև այդ ընկալումը կա, չէ՞, իսկ բայց երբ ենք բաժանելու, ի վերջո արդյունքները երբ ենք բաժանելու։ Եվ քանի որ բաժանման պրոցես չկա, ոչ մեկ փայ չի ստանում, եւ հետեւաբար դժգոհությունը ալիքաձև եւ ամենուր տարածվում է։
Եվ ես սա համարում եմ մեր ընթացիկ իրավիճակի ամենակարևոր խնդիրը, մենք պետք է դուրս գանք բաժանելու երկիրը, ազդեցության գոտիները, չգիտեմ, բաները, բիզնեսները, եկամուտները, բլիթները բաժանելու այս խորը մտածելակերպից, որովհետև ոմանք մտածում եմ այսպես, այ հեղափոխություններ ուրախացան, կանցավ գնաց, իսկ եկել արդեն բաժանելու ժամանակը։ Կա նաև ուրիշ հատված քաղաքական դաշտում, եւ այդ քաղաքական դաշտի այդ հատվածը կարող եք նկատել, երբ որ ասում են՝ բա հեղափոխություն արինք, լավ, մի տարի անցավ, տարի ու կես անցավ, երկու տարի, բա բաժանելու պրոցեսը երբ է լինելու։ Եվ հետեւաբար խորքային իմաստով Հայաստանում տեղի է ունենում մեծ հիասթափություն։ Որն այդ մեծ հիասթափություն, որովհետև չկա, որովհետև empire-ը, որի ակնկալիքները ունեն շատ-շատեր, այդ փայի բաժանումը տեղի չի ունենում։ Եվ սա մեր ընթացիկ քաղաքական պրոցեսի ամենակարևոր առանձնահատկությունն է։ Գիտեք, ես հիմա իրականում, հիմա ես չգիտեմ, վաղը մյուս օրը մամուլում ես ամեն ինչը, ոնց կմեկնաբանվի, հա, բան կանեն, սրան, բայց ես իմ ասածին պետք չի տալ, այսպես ասած, գրեհիկ մեկնաբանություններ, կհարցնեն, բա ով է, երբ է, ինչ է առաջարկել, որ բաժանենք, լրագրողները կհարցնեն կամ պատգամավորները հարց կտան։ Խոսքը նրա մասին չի, կամ միայն նրա մասին չի, որ ինչ որ բան, ինչ որ տեղ, ինչ որ կոնկրետ բաժանելու մասին է խոսքը, կոնտեքստը, ենթատեքստը այդպիսին է։ Այսօր Հայաստանում տեղի է ունենում, այո, այդ մեծ հիասթափությունը, որովհետև ու այդ հիասթափությունը ստեղծում են այն մարդիկ, ովքեր ա սպասում են, որ կպահպանեն իրենց փայը, բ սպասում են, որ կմեծացնեն իրենց փայը, դ սպասում են, որ ի վերջո փայ կստանան։ Եվ այս պրոցեսներից ոչ մեկը տեղի չի ունեցել Հայաստանի Հանրապետությունում։ Եվ սա այսօր մեր երկրում տրամադրության վրա ազդող ամենամեծ գործոնն է, որտեղ բոլորը հիասթափված են, նրանք ովքեր սպասում էին, որ փայ պիտի ստանան, նրանք ովքեր սպասում էին, որ չպիտի կորցնեն իրենց փայը, նրանք ովքեր որ սպասում են, որ պիտի մեծացնեն իրենց փայը, բոլորը հիասթափված են, որտեղ փայերի բաժանում չկա, իսկ նրանք այլ կերպ, իսկ կարևոր մաֆիոզ մտածողությունը, ու սա զարմանալի չի, 25-30 տարի երկիրը դրված է եղել մաֆիոս տրամաբանության մեջ։ Եվ սա ամենակարևոր բանն է։ Ուրեմն բազմաթիվ մարդիկ, գործարարներ, երբ որ ինձ հարցում են, ասում են, բա մենք ինչով կարող ենք օգտակար լինել, ասենք ես պատասխանում եմ, ասում եմ, շատ աշխատեք, հաջողություն ունեցեք, հարկերը վճարեք, դրանով շատ մեծ օգուտ բերած կգտնեք։ Ես այդ մարդկանց աչքերում հիասթափություն եմ տեսնում, հիասթափություն ուղղակի։ Իրանք ուզում են հասկանան, ես ձեռ եմ առնում իրանց, թե ձեռ չեմ առնում։ Երբ որ հասկանում են, որ ձեռ չեմ առնում, դա ավելի մեծ հիասթափություն է, որովհետև իրանք չգիտեն այս պայմաններում բա ո՞նց է, երբ որ պարզ չի, թե ով ինչքան պետք է տա և ով ինչքան պիտի առնի, երբ որ պարզ է, որ արտոնություն գնելու հնարավորություն չկա, դա ամենամեծ հիասթափությունն է, որովհետև 30 տարի մեր երկրում եղել է կոնտեքստը մեկը, որակի նշան, թե ինչ արտոնություն ունես դու, որակի, դա է եղել կյանքի իմաստը, բանի, սոցիալական աստիճանը, կյանքից բավարարվածության մակարդակը, կյանքից բանը, դու ինչ, ով ես այս երկրում, հարցը կարող էր ունենալ կոնկրետ պատասխան, թե դու ինչ արտոնություն ունես, որ դու կարաս մարդ խփես, թե չես կարա, դու կարաս մարդ ծեծես, թե չես կարա, դու կարաս կաշարկ վերցնես, թե չես կարա, դու կարաս ունեցված խլես, թե չես կարա։ Եթե դու այս ամեն ինչի հնարավորությունը չունես, դու զրո մարդ ես, այդ է եղել ընկալումը, իսկ հիմա դրա հնարավորությունը ոչ մեկ չունի։
Եվ հետևաբար բոլորի մոտ հիասթափություն է, որովհետև կար խումբ, որ մտածում էր, որ ինքը կշարունակի այդ արտոնությունը պահել, որովհետև ոնց կլինի, որ իշխանությունը այդ ծառայությունը, իր ծառայությունը իշխանությանը պետք չլինի։ Կար խումբ, որ մտածում էր այն հին խմբին դուս կքշի ինքը այդ արտոնությունը կվերցնի։ Եվ հիմա ոչ նրա հույսն է արդարանում, ոչ էլ նրա հույսն է արդարանում։ Եվ այս առումով ես եւ էսա տեղի ունենում մեր երկրում։ Սա մեծ հիասթափության process է տեղի ունենում մեր երկրում։ Եվ ես ուզում եմ նաեւ ներկայացնել, տեսեք, այսօր օրինակ շատ են ասում, ասում են, ո՞նց կլինի, դա ո՞նց կլինի։ Վարչապետի հասցենի ինչ ասես գրում են։ Ինչ հայհոյանք, ամենավերջին բարերը մամուլում եւ այլնում եւ այլնում։ Ինչի՞ դա տեղի ունենում, ժողովուրդ ջան։ Ինչի՞ դա տեղի ունենում։ Որտեղ ինչու օրինակ 18 թվից առաջ այդպիսի բան տեղի չի ունեցել։ Որտեղ է գոյություն ունեցել կառավարման ուրիշ համակարգ։ Ոնց է գործել կառավարման այդ համակարգը։ Որտեղ հայհոյողը ինչու չի հայհոյել պոտենցիալ։ Որտեղ իմացել է, որ կարող է իրան խփել։ Բարիս բուն իմաստով կրակեն, սպանեն։ Որտեղ ես երկիրը հոկտեմբերի 27-ը տեսել, ես երկիրը քաղաքական սպանություններ ա տեսել։ Այս երկիրը սպանություններ ա տեսել, երբ որ բոլորը իմացել են, թե ով ա արել եւ ինչի համար եւ ոչ մի բան չի բացվել։ Իմացել են, որ հնարավոր ա, որ ասենք պատյեսներում ծեծեն։ Բայց այսօր չկա դա։ Հա ու այս կառավարման համակարգն էլ, ու վարչապետը ենթադրենք անձամբ չի գնացել ծեծել։ Ունեցել ա բանդաներ, օլիգարխներ են եղել։ Օլիգարխներին, օլիգարխները իրանց բանում այդ շրջապատում, այսպես ասած, հանցավոր խմբեր են ունեցել, քուչայական հեղինակություններ են եղել, թաղային հեղինակություններ են եղել, իշխանությունը այդ բոլորին օգտագործել է, որպեսզի լրացնի բոլորին, եւ դրա դիմաց արտոնություն ա տվել։ Երբ որ պետք ա եղել խփել, խփել են ենթադրաբար դրանց միջոցով։ Երբ որ վախեցնել ա պետք եղել, վախեցրել են ենթադրաբար դրանց միջոցով եւ բնականաբար սրա դիմաց մարդկանց արտոնություն են տվել։ Հիմա այս համակարգ չկա։ Եվ բոլորը գիտեն, որ այսօր ոչ խփող է իշխանությունը, ոչ ծեծող է։ Եվ լկտիացել են։ Բայց հիմա լկտիացել են ինչի համար, որովհետեւ ուզում են իշխանությունը բանից հանեն, հունից հանեն։ Ուզում են, որ մենք սկսենք ծեծել, ուզում են, որ մենք սկսենք խփել։ Կամ առնվազն, եթե չէ, ուզում են, որ ժողովուրդը բան անի, մտածի, որ այսով այս թուլամորթ անինքնասեր անկամ իշխանությունը։ Եվ սկսի հիշել հին եւ բարի ժամանակները, երբ որ այ բան էին անում։ Կես բառ ասելու համար կամ ով կես բառ կասեր, ծեծում էին պատյեզներում, ծայրահեղ դեպքում նաեւ խփում էին։ Ինչպես է լրատվական դաշտը, ինչպես է կառավարվել։ Լրատվամիջոցների 99%-ը եւ լրագրողների 70%-ը իշխանությունից կոնկրետ փող է ստացել։ Փող է ստացել։ Դենց է կառավարվել։ Հիմա չի ստանում այդ փողը։ Եվ ամբողջ լրատվական դաշտը կատաղած է։ Որինակ փող են ստանում, հիմա չեն ստանում։ Հիմա եթե ստանում են ուրիշ տեղերից էլ վախվխելով են ստանում, կարող է ինչ որտեղ ինչ որ բան բացահայտվի եւ խայտառակը լինեն։ Եվ տեղի ա ունենում էս ամեն ինչը։ Եվ էս ինչ որ տեղի ա ունենում, այ հեղափոխությունը սա է, բուն խորքային բովանդակություն հեղափոխությունը սա է։ Այն ժամանակ 18 թվին էմոցիոնալ պահներ, հիմա նոր հարաբերություն պետք է հաստատվի։ Եվ պարտադիր չի, որ այս նոր հարաբերության մեջ իշխանությունը լինի հաղթող։ Այս նոր հարաբերության մեջ, եթե մենք ուզում ենք այդ նոր հարաբերությունը տեղի ունենա, որտեղ արտոնություններ չկան, որտեղ բռնություններ չկան, որտեղ քաղաքական սպանություններ չկան, պարտադիր չի, որ այդ նոր հարաբերության մեջ իշխանությունը հաղթող լինի։ Ընդհակառակը, եթե մենք ուզում ենք, որ այսպիսի խորքային բան ունենանք, փոփոխություն ունենանք, իշխանությունը մեծ հավանականությամբ պետք է զոհ լինի։
ոչ թե հաղթող։ Որտեւ եթե իշխանությունը զոհ չի, զոհ են դառնում ուրիշը, քաղաքական հակառակորդները, ընդդիմադիրները։ Մեր իշխանության օրոք, իմ վարչապետության օրոք այդպես չի լինելու։ Դա ինչքան էլ վատ է, սա իհարկե ասում եմ, չի նշանակում, թե նրանք, ովքեր ստացան շանսը և չօգտագործեցին կամ սխալ օգտագործեցին, նրանք շարունակելու են վայելել այդ հնարավորությունը, իհարկե պետք է դրա ժամանակն էլ կգա և թերևս եկելա, որ իշխանության մեջ տեղի ունենան արդեն իրական զտումներ և դա կադրային ջարդ չի լինի, դա կլինի մարդը օգտագործել է իր ընտրված շանսը, թե չի օգտագործել։ Օգտագործել է, գեցե չի օգտագործել, պետք է դուրս շպրտվի, պետք է դուրս նետվի։ Չարաշահել է թավիշը, պետք է դուրս շպրտվի, դեն նետվի։ Եվ այդ պրոցեսը, այդ պրոցեսն էլ է թավշա լինելու։ Ես ես ամեն ինչի ասածը ի՞նչ է, գիտեք, որովհետև անընդհատ մեղադրել են, և ես զգացի, որ մի ինչ-որ պահի, բան եմ, մենք պաշտպանվում ենք, արդարանում ենք թավիշի համար, և ես զգացի, որ ինչ-որ պահի, դա ես չեմ հիշում երբեր, բայց մենք շատ եզրին ենք մոտենում, այո, թավիշա, որովհետև մենք իրար հետ ենք որոշել, ժողովուրդ ջան, որ թավիշա, մենք իրար հետ ենք որոշել, որ թավշա է հեղափոխությունը։ Թավիշը լավ է, թե վատ է։ Դա լավ է, որովհետև դա բերեց հեղափոխության, 17-16, դրանից առաջ էլ լիքը մարդ կա, ինչ է, բան էին ասում են, գնանք, խփենք, ջարդենք, սպանենք, կոտորենք, այդ է հեղափոխությունը, ինչ է ժողովրդից, ինչ եք ուզում, ինչ եք սպասում, կաշարկ վերցնող ժողովրդից, ինչ եք սպասում։ Բայց այդ թավիշը մեզ բերեց հաջողության։ Հիմա եթե դուք համարում եք, որ սխալա տեղի ունեցել հաջողություն չի 2018 թվականին, էլի ձեր որոշելիքն է։ Ես մի բան եմ ուզում ասեմ, չգիտեմ, կարող եմ քիչ անհոգաբար ստացվի ասածս, բայց խնդրում եմ հանկարծ չմտածեք, որ կոնկրետ ես երբևէ իշխանությունը բանդաներով, ուժային մեթոդներով և արնով պետի փորձեմ պաշտպանել։ Կապիցի, տենց բան ոնց է հնարավոր։ Ես Հայաստանում ես վարչապետ եմ և մենք իշխանություն ենք ենքան ժամանակ, ինչքան ժամանակ դուք դա ուզում եք, որ պահին դուք դա չուզենաք, հանկարծ չմտածեք, թե մենք բաներով, փողով, փող չունենք էլ, բանդաներով, բանդա չունենք էլ, հանկարծ չմտածեք, այսօր խոսում են մեր իշխանությունը, հիմնված չի պետական ուժային ոչ մի լծակի վրա, բացարձակապես ոչ մի լծակի վրա։ Մեր իշխանությունը հենված է բացառապես թավիշի վրա, այսինքն թավշա հեղափոխության վրա, ձեր վստահության վրա, քանի կա այդ վստահությունը, վստահությունն իմիջիայլոց չի նշանակում, որ դուք մտածում եք, որ մենք իդեալական, իհարկե ոչ։ Ու իմի չայլոց բանն էլ, ես վերջին այդ խայտարակ բանը, այդ ուղ եթերի, այդ նախորդ տեխնիկական կադրերի բանը, որոշ ռեակցիաներ ինձ բան են անում, ինձ զարմացնում են, սովետական միության ժամանակ բան կար, չէ, ընկալում կար, որ բանը, երեխեք մտածում էին դասատուները բան չեն անում, հաց չեն ուտում, կներեք արտահայտությանս զուգարան չեն գնում և այդպես շարունակ։ Ասենք, որ ռեակցիաներ այդպիսի տպավորություն են թողում, որ ասենք, իսկ ինչ, չէ, շատ վատ երևույթ է տեղի ունեցել, ասենք, բայց այդ վատ երևույթը դրա հեղինակների մասին է, ոչ թե այն ամեն ինչի մասին, ինչ-որ երևում է կադրում, որովհետև կադրում ինչ արում, կադրում երևում է սովորական աշխատանքային մի իրավիճակ, որ խնդիր կա կարգաբերել սուֆլորի արագությունը,
որովհետև պետք է սուֆլյորի արագությունը հասկանանք ոնց են կարգավորում, որ որպեսզի իմ գրած տեքստը կարողանամ ճիշտ կարդալ, հանկարծ էկրանից ավելի արագ չփախնի, հետո կորցնենք եւ բանանենք, հա։ Հա, իմիջալուց շատերին իմ հազն էլ էր տենց շատ հուզել, հա, ես էլ ճիշտն ասած նախորդ օրերին նույնիսկ իմ գործընկերները խորհուրդ են տալիս, արդեն կորոնավիրուսի երրորդ թեստն եմ արել այսօր, այսինքն երկու անգամ են սկզբում էի արել եւ էլի պատասխանը իդեժ բախտության ոմանց բացասականը եւ ուրախությունից այդքանը էս է ուզում ասել ժողովուրդ, ինչու՞ թավիշ, որովհետեւ մենք ենք իրար հետ որոշել, մենք որոշել ենք, որ մենք թավշա հեղափոխությունն ալինելու։ Հակառակ դեպքում ասում եմ, ոչ մի բան, այդ որ ասում են ատելության մտնոլորտ է իշխանությունը սերմանում, ասենք հեղափոխությունից հետո ոչ մի բան, ասում եմ, չեր խանգարում, հատ-հատ հենց հեղափոխության ժամանակ այդ մարդկանց տներից հանել եւ սամասուդ անել բառից բուն իմաստով, ոչ մի բան չեր խանգարում, լացավ հիմի, հա, հետ եկավ, ոչ մի բան չեր խանգարում, չէ՞, մենք ատելություն տարածողներ ենք, այսօրվա հող թելա դավադրությունն էլի, ոչ մի բան չեր խանգարում, չէ՞, կամ այսօր էլ չի խանգարում իմիջալուց, այսօրվա հողորտացող թափթփուկներին բանի ենթարկել, սամասուդի ենթարկել, այն հեղափոխության ժամանակ նույնիսկ են 23-ից հետո, որ ոչ իշխանություն էինք ֆորմալ, ոչ էլ արդեն հաստատ ընդդիմություն էինք, դեզ մեծ պատասխանատվություն էլ չկա, հետո ատելություն սերմանող լինեինք այսօրվա հոխորտացող թափթփուկներին, ընդհանրապես մեզ պետք էլ չէր, պետք էլ չնկատելու տալ, մարդիկ պահանջում են մեզնից, որ չնկատելու տանք, որպես այդ այսօր հոխորտացող թափթփուկներից տներից հանեն, փողոցում սատկացնեն, չէ՞, բայց մենք ասել ենք, չէ, այդ չի մեր գործելակերպը, մեր գործ մեղովատեմ, մենք ասել ենք վենդետաներ չեն լինելու, լինելու է սիրո եւ համերաշխության հեղափոխություն, կադրային ջարդ չի լինելու, եւ պահել ենք մեր խոսքը, ճիշտ են կարևոր պահել ենք մեր խոսքը, տուժել ենք դրանից, այո, ես կներեք, դա ինձ չի վախեցնում, մենք խոսքը պահելու համար ես բանտել եմ ընկել, հարցակումներ ել եմ ենթարկվել, մեքենասել եմ պայթացրել եւ այլն, եւ այդպես շարունակ, բայց մենք մեր խոսքը պահել ենք, մենք ասել ենք թավշայա, թավշայա, է հայհոյում են, ինձ պետք է մտահոգի, հարցը այն է, դա հանրության շրջանում արձագանքա ստանում, եթե արձագանքա ստանում, ճիշտ են անում, որ հայհոյում են, ուրեմն պետք է այդ արձագանքը այնքան զարգանա, միչեմ մենք հասկանանք, որ բան չունենք անելու իշխանության մեջ, որովհետև այն պահին, որ մենք զգանք, որ մենք ավելի շատ ենք ուզում լինել իշխանություն, քան մեր ժողովուրդն է ուզում, որ մենք լինենք իշխանություն, այդ պահին մենք բան չունենք անելու, բայց մենք մեր խոսքը պահել ենք եւ պահելու ենք, իսկ եթե այդ հայհոյանքը ժողովրդի շրջանում արձագանք չի գտնում, դե մարդիկ ասում են, ներվայնանում ենք, ջղայնանում ենք, ժողովուրդ ջան, արհամար եք, ինչ ենք արժեք տալիս, այո, նրանք ուզում են մեզ բանը հունից հանեն, բայց ուր հանեն, մենք չեմ կարող հունից դուրս գալ, եւ պետք է, հա, իմիջալուց ասեմ, ես վերջին շրջանի բաները գիտեք ինչ հետ կապված, կապված է նրա հետ, որ ես այն, որ ասել եմ, որ հակակոռուպցիոն քրեական գործերից դժգոհ եմ, հիմա շատ գործերով ոնց որ թե կոնկրետ արդյունքներ են իհայտ գալիս, եւ նրանք հիստերիկ նոպաների մեջ են, ես չեմ ուզում մանրամասներ անել, ասել, եւ այդ ամենը համարում եմ հիստերիկ նոպա, այո, նրանք դեռ իշխանության ներսում են լիքը մարդ ունեն, իրավապահ համակարգում են լիքը մարդ ունեն,
բայց ունեմ, որովհետև մենք ասել ենք վենդետաներ չեն լինելու եւ շանս ենք տվել բոլորին, բայց հիմա այդ ժամանակը սպառվել է։ Վենդետաներ էլի չեն լինելու, կադրային ջարդ էլի չեն լինելու, բայց պետական կառավարման համակարգը ես դա անվանում եմ Սերժի մնացորդներ, Սերժի մնացորդներից պետք է մաքրվի։ Այդ միանշանակ է։ Եվ երկու տարվա իրանք այդ շանսը ու մեզ ոչ մեկ այլևս չի կարող մեղադրել, որովհետև այդ շանսը ունեցել են բոլորը, այդ շանսը ունեցել են բոլորը, չեն օգտագործել մեղքը իրենց վիզը։ Ու էլի ասում եմ, որևէ մեկը չմտածի, թե որևէ իրավիճակով, ճգնաժամով կամ որևէ բանով պայմանավորված մենք որևէ մեր հայտարարած նպատակի կես ճամփին կկանգնենք։ Տարբերակ չկա, տարբերակ չկա։ Հատ-հատ պատասխան են տալու, հատ-հատ պատասխան են տալու ամեն գողացած կոպեկի համար եւ պետք է վերադարձնեն։ Այս բանն էլ կընդունվի պետա ապորինի ձեռբերված գույքի բռնագանձման մասին եւ գողացվածը, հա, այդ օրենքի հետ էլ կապված, կապված է դատական օրենսգրքում փոփոխությունների հետ։ Հիմա է գալիս այդ վնգստացող դատավորների հերթնագալիս, որոնք արդեն պետքա վեշերները հավաքեն։ Հեսա սահմանադրական դատանի հերթը կգա կորոնավիրուսային դատանի, որոնք փրկվեցին, այսինքն ժամանակ են շահում կորոնավիրուսի շնորհիվ։ Բոլոր հերթը գալու է, եւ ես ընդհանրապես կասկածելու որ այդ տեղիք չունեմ, այսինքն այս պրոցեսը կարող է կանգնացնել մենակ դուք, մենակ ժողովուրդը, մենակ ժողովուրդն է, որ ինձ կարա կանգնացնի, ուրիշ ոչ մեկ ինձ չի կարա կանգնացնի։ Եթե ուզում եք կանգնացնեք, քավլիցի ձեր այդ իրավունքը որևէ մեկը չի կարող կասկածի տակ առնել, բայց քանի ձեռ ժողովուրդը մեզ չի կանգնացնել, բոլոր կոռուպցիոներները պետք է իմանան կանգնելու են դատարանի առաջ, կոպեկ կոպեկ հետ են բերելու, այո, ապորինի ձեռբերված ունեցվածները ձեռներից առնելու ենք, տներն ու դղյակները ձեռներից առնելու ենք, թող չբան չանեն, ինչքան ուզում է հիստերիաներ կապեն ու ծեչկեք տան, ինչքան ուզում է ներս իրանց ռեսուրսը օգտագործեն, ձև չունեն, եւ թավիշ է սառումով ավելի դաժան, որովհետեւ նրանք մտածում են այս բանը 2018 թվի մայիսին մտածում են, այս ամի երկու ամիս է, հիմա հիստերիկացել են, երկու տարի լրանում է, իսկ իրանք նույն ձևի շառնակում են մնալ փլուզված վիճակում, եւ շառնակելու են փլուզված վիճակում մնալ, քանի դեռ ժողովուրդը մեզ չի կանգնեցրել։ Իսկ ես ճանապարհին ասում եմ, մեզ կարա կանգնեցնի միայն ժողովուրդը, որովհետև ժողովուրդը մեր ղեկավարն է, ժողովուրդը մեր տնորենն է, ժողովուրդը մեր թագավորն է, ժողովուրդ Հայաստանում բարձրագույն իշխանությունը։ Այս թեման ճիշտ ասած վաղուց էի ուզում այս թեմայով խոսեի, տենց ստացվեց առիթ այսօր եկավ, այսօր էլ կիրակի երեկո էր, եւ աշխատանքային շաբաթը սկսելուց առաջ ուզեցա այս մտքերը կիսեմ ձեզ հետ։ Սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ, խոնարհվում եմ բոլորիդ առաջ եւ ծառայում եմ բոլորիդ Հայաստանի ժողովրդին, Արցախի ժողովրդին։ Դուխով, դուխով ամենակարևորը։ Ու մի ներողացեք ժողովուրդ ջան, ամեն ինչ նորմալ է։